Փաշինյանն ասում է, որ ավելի թոշակ կտաք թոշակառուն, չի իմանա ինչ անի հետը։ Հա, ճիշտ է։ Քանի որ թոշակառուն հիմա արա, որ 40-50 տարի գնացել է, տանջվել է, հիմա չի կարա, այդ փողերը թոշակառուն ոչ խարժ, այնքան շատ են տալիս, չի կարա խարժ։ Շատ է էլի թոշակը։ Հազիվ կոմունալներին հերիքում ա, իրենք սոված տանը նստած են, մեկը արդեն սովորել են սոված մնալուն, էլ ինչին ա պետք է, հալա սովոր են ուտելը, մեկ էլ վերջում կրակն է գնում։ Դե որ լրիվ դեբիլի տեղ են դնում, ինչ ասեմ։ Թոշակառուն տնից դուրս է եկել, մոտը փող չլինի, ինչ անի։ Բերանը կապած անասունի նման ստեղից նեղում։ Հա որ են մեծերն են, որ 500-600 թոշակ են ստանում, բանակի չեն անում։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Անասունություն։ Դրանց են կողմ անասունություն չի։ 10400 ինչ փող է։ Մարդիկ են դարենք 5 թոռնիկ ունի, ամեն մեկին 2000 մարդ մատակամ։ Դա ինչ ամոթ չի։ Ասելու բան է։ Իհարկե որ։ Փաշինյանը շատ բան ասում է, դե տեսանք իրան ասածները ով անցնում։ Ամենայն դեպս ես ասելիքներ չունեմ, շատ վատ վիճակում է։ Ոչ թե մենակ ես, այլ ամբողջ հանրապետությունը։ Խելք ունի ինքը։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Իհարկե, դա այս մեծահասակներին ոնց որ, ինչ ասեմ, ինչի թե հիմարի տեղ ա դա։ Պետք է։ Եթե ավել թոշակը տա, մենք կիմանանք ինչ անենք։ Նալոգները թոթածրացնի, ավել թոշակ էլ պետք չի։ Իմանաք, իմանաք։ Եթե թոշակը շատ լինի, թոռնիկներին էլ մի նվեր կտա։ Փող ինչքան շատ լի, միշտ պակասություն աներ, ոնց կարող է։ Մեր կարիք շատ է, է։ Թոշակը ստանող մարդը հիչ չանի։ Թոշակը դեղ առնի, էս է ամիսը 30,000 դեղ եմ առնում։ Չէ, դե ավելի լավ էլի, որ լինի էլի ինչ որ չափով, էլի ասեք, մին ասեք կոմունալներից, հացի գումարից, բանից կօգտվեք էլի։ Յա ինքն աննորմալ, թա թոշակառուն աննորմալ։ Ոչ չիմանին։ Թոշակառուին 20 թոռնիկ ունեմ։ Ամեն մինին լավ մի մանեթ կարա չի թոշակառուն տա։ Բայց թոշակ չեն բարձրացնում։ Ամենաաշխարհից կեղտոտ փող աշխատողներին միլիոնով աշխատավարձ են ստանում, թոշակն էլ տամ 80, 40, 60 հազար։ Մեկ ինչ է դեռ վրա լայմը վրա հերիք չանի։ Ոչ շպանի էլ հերիք չանում, ինչքի պետական վարձերը չի հերիք անում։ Այդ։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Ոչ։ Ինչու՞։ Նե թոշակը հերիք չանում ժողովրդին, թոշակը ինչ է դեռ ոչ բան, 40 հազարա ինչ կարաս անես, ոչ բան։ Փաշինյանն ասում է, որ ավել թոշակ կտաք թոշակառուին, չի իմանա ինչ անի հետը։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Ոչ։ Ինչու՞։ Անելիքները շատ է, թոշակ քիչ։ Շատ բաներ է ասում, պետք չէ այդքան լուրջ ընդունել։ Չի իմանա ինչ անի, փողը մարդը չի իմանա ինչ անի, եթե խելքը գլխի մարդը անպայման գիտի, որ ինչ անում է փողը, ինչքան շատ տան, այնքան ավելի լավ։ Ոչ թե փողից հրաժարվել, այդպիսի բանը չի լինի։ Դե այնքան քիչ է, դրա համար չի կարող, չեք իմանում թե ինչ անի։ Քչությունից չեք իմանում թե ինչ անի։ Նա ասում է, եթե ավելը տանք, չի իմանա ինչ անի հետը։ Ճիշտ եք համարում։ Դա ժողովուրդն էլ հիմար տեղ է դնում։ Չի իմանա ինչ անի, խե ոչ չի գիտեմ, փողը ոնց չի իմանա ինչ անի։ Փողը ինչ են անում, ինչքան շատ անում ավել է։ Փաշինյանը ասում է, պարտադիր չի մի սոցեք տան կերեք, կանաչ կերեք, ճիշտ է դա։